Կան բաներ, որոնք անկախ մարդուց են տեղի ունենում և երբեմն մտածում ես, որ կաչակատագիր։ Շատ բաներ կատարվում են մեր հիմարության պատճառով։ Սխալները հասկանում ենք այն ժամանակ, երբ որ սխալը խփում է մեր գլխին կամ դեմքին։ Դուք անարդարության զգացողություն չեք ապրել, երբ տեսել եք, որ որևէ կոչման արժանանում է այնպիսի մեկը, որը ոչ այնքան վաստակ ունի, որքան դուք։ Երբեք չեմ մտածել կոչում կստանամ, թե չեմ ստանա։ Որ երևույթն է ձեր կյանքում ամենից շատ հիասթափության պատճառ դարձել։ Սուտը և մարդկային չարությունը։ Ես շատ ցավով եմ ամեն անգամ արձանագրում ինքս ինձ համար, որ մենք չենք սիրում իրար։ Հայ պերսոնայում այս անգամ հյուրընկալել եմ դերասան Ալեքսանդր Խաչատրյանին։